Սիրելի ներկաներ, այսօր հրաշալի օր է, ելս մեկ անգամ փաստելու, որ մեզ կոտրելը հնարավոր չէ, որ ինչքան են արագաճապեն տեղադրեն, ինչքան են տարմիր գծեր ներկեն, միևնույնն է, մենք ենք տերը մեր երկրի, մենք ենք տերը մեր երկրի, այնպես չէ, մենք ենք Հայաստանի քաղաքացիները, աշխատավոր ժողովուրդը, և պետք է իշխանությունը, դեսի մեր ապերացիպահանջները, թող ոչ ոք վարկյան չկասկացի, սիրելի արինակիցներ, այժմ ձեզ կան շոսքով կդիմի, սոցիալ դեմոկրատ միջակայք ուսակցության փոխ ատենապետ, ընկեր Վարդգեն Մերզոփյանը. Սիրելի արինակիցներ, նախ շնորհավորում եմ Մայիս Լեգիոն Դոմը, բոլոր աշխատավորներին, գրդան շնորհավորում եմ. Համգեղ դասած Պարոն Սարգսյանը արդեն հստակ երմասան դիտական ելույթ ունեցավ, երդակավին էր ելույթները դիտունենան։ Ես այսօր ուզեմ խոսել ավելի միտի իսկահեգան, սկատ հունքով։ Ես ազայնայությություն թվականից ազում եմ Երևանում։ Մի քանի տարիներ դարձրության պատկայել եմ։ Ամբողջ երիտասարդական լավագույն տարիները ապրել եմ Հայաստանում։ Ես դրա համար երբեք և երբեք դուշման չեմ եղել։ Երկրորդ անգամ Վերգին է դեր աշխարհում էլի գաբեմ Հայաստանում, քանի որ Հայաստանը մեր է։ Ես ուզում եմ խոսքը ծուել մեր շատ սիրելի սիրահարվածներին։ Սիրելի մեր, Հայաստանը խոսքերով սիրելու երկիր չէ։ Հայաստանը պիտի զգաք, Հայաստանը պիտի լինի ձեր սրտերում։ Դրա համար ես առաջարկում եմ բոլոր սիրահարվածներին, կան Հայաստան, աշխատատեղեր ստեղծել, քոր բանալ այստեղ, չվախենալ ոչ մի բանից, չվախենալ, որ օլիգարխները իրենց դեմ կգանգնեն, երբեք չվախենալ, մենք պետք է պայքարել օլիգարխների դեմ, իշխանության թիկունքին շնչել, պայքարել, որպեսզի այդ օլիգարխյան երբեք և երբեք ոչ մի պաշտոն չստանցնի Հայաստանում։ Մենք բոլորս միասնապար, ես հավատում եմ սրան, մենք որպես սոցիալ-դեմոկրատ միջազգային ուսակցություն և մեր գործընկերները դեմոկրատական ուսակցությունը և մուրս ուսակցությունները հավատում ենք սրան, դա համար է այս հավատը, մենք պիտի հավատանք գնապակայի համար, մենք բոլորս ծերծերքի դված, մենք կրում սրվեցնինենք, ես լուծումը դուտամ տեսի, մեր պետք է միասնական լինենք, իրար բողքին ինեն, միայն դրանով է որ գպայքարեն, երբ չխապենք ժողովրդին, ոչ մի խոսում չտանք, որ մենք չետ չգիտի կարողան անգանեն։ Սրանից առաջ շատ հավարդեր եղազեն, շատ մեկ խոսքեր դրվազեն, բայց ոչ մեկը չի կարարվեն։ Մենք այդ խոսումները չեն ուզում դալ, մենք ուզում ենք անգիշի խոսում դալ, որ մենք կարող ենք անել, հանուն Հայաստանը, հանուն Հայաստանի մեր հայ ժողովրդի, ապրի Հայաստանը, գեծ է Հայաստանի հանրապետությունը։